Ավելի քան 6 ամիս անազատության մեջ անցկացնելուց հետո Տաշիր ընկերությունների խմբի նախագահ Սամվել Կարապետյանը վերադարձավ տուն։ Դատարանը բավարարեց փաստաբանական թիմի միջնորդությունը գործարարի խափանման միջոց կալանքը փոխարինելով տնային կալանքով ու գրավով։ Պաշտպանական կողմի փոխանցմամբ այս դատական նիստը տարբերվում էր նախորդներից թե ձևաչափով, թե օպերատիվությամբ։ Մեր կողմից հետևյալ գործողությունը կատարվեց։ Այս ժամանակահատվածում բոլոր հիմքերը, հիմնավորումները, ինչպես նաև այլ բնույթի խնդիրները, որոնք մենք արձանագրել էինք, որոնք ազդեցություն են ունենում իրավաչափության պայմանների վրա, կուտակել էինք եւ ներկայացրել էինք որպես նոր ի հայտ եկած փաստարկի հիմքով միջնորդություն դատարանին։ Դա քրեական դատավարության օրենսգրքի 289 հոդվածով նախատեսված կարգավորումն է։ Դատարանը քննության առնելով մեր միջնորդությունը որոշեց այն բավարարել մասնակի կիրառելով տնային կալանք եւ գրավ։ Փաստաբան Արամ Վարդևանյանը շեշտեց, սա դեռ վերջնական հաղթանակ չէ, քանի որ սահմանափակումները խիստ են։ Տնային կալանքը նույնն է ինչ կալանք։ Իր ռեժիմի, իր սահմանափակման տեսանկյունից մենք խոսում ենք կրկին ինտենսիվ սահմանափակման մասին։ Հետևաբար այստեղ հատուկ շնորհավորանքներ ես չեմ ներկայացնում, քանի որ ունեմ նաև պաշտպանյալներ, որոնք գտնվում են տնային կալանքի ռեժիմում եւ վստահ եղեք տնային կալանքը եւս ծանր խափանման միջոց է։ Դատարանը որոշումը կայացրել էր դեկտեմբերի 30-ի երեկոյան ժամը 19:30-ի սահմաններում, արձանագրելով, որ կալանքը վերածվում է անհապաղ։ Դա իրենից ենթադրում էր նիստերի դահլիճից ազատ արձակում, տեղափոխում տնային կալանքի ռեժիմի։ Սակայն 60-ամյա բարերարը Երևան քրեակատարողական հիմնարկից տուն տեղափոխվեց միայն 22:30-ի սահմաններում։ Սամվել Կարապետյանի եղբորորդին Տաշիր խմբի փոխնախագահ Հեցի տնօրենների խորհրդի նախագահ Նարեկ Կարապետյանը հայտարարեց, որ դատարանի որոշումն այնքան էլ սպասելի չէր, ըստ այդմ շնորհավորանքներ են ստանում։ Շատ ոգևորված են մարդկանց վերաբերմունքից եւ աջակցությունից։ Սա առաջի քայլն է, սա մեծ քայլ է, մեր ոչ թե առաջի, այլ շատ մեծ քայլ է մեր հաղթանակի համար, մեր այն հաղթանակի համար, որի համար պայքարում է Սամվել Կարապետյանը, որի համար պայքարում ենք բոլորս։ Ու այս քայլով մենք պետք է գնանք, մենք պետք է հասնենք այն հասարակությանը, այն երկրին, որտեղ տեղ չկա պառակտմանը, որտեղ համախմբություն է լինելու, համախմբված հասարակություն ենք ունենալու եւ որտեղ մեր երկիրը մենք զգալու ենք որպես ուժեղ երկրի քաղաքացի մեզ։ Գործարարին եւ մեր ձևով շարժման հիմնադրին տեղափոխող մեքենան ուղղություն վերցրեց դեպի նրա առանձնատուն, որտեղ նրան սպասում էին ընտանիքի անդամներն ու մերձավորները, ովքեր այս 6 ամիսների ընթացքում պայքարում էին նրա ազատության համար։ Ժորժան, չէ, Ժորժան, չէ։ Կարապետյանը 2 ամսով կալանավորվել էր հունիսին, երբ հրապարակավ քննադատել էր Հայաստանի իշխանությունների կողմից ամենայն հայոց կաթողիկոսի եւ հոգեվորականների հասցեին հնչող հայտարարությունները։ Դատարանը գործարարի եկեղեցին պաշտպանելու ենք մեր ձևով արտահայտությունը որակել էր որպես իշխանության զավթման փորձ եւ 3 անգամ երկարացրել կալանքի ժամկետը։ Գործարարը բազմիցս շեշտել էր մեղադրանքը չի ընդունում եւ կշարունակի աջակցել եկեղեցուն։ Այս պահին Կարապետյանն իր առանձնատանն է, թեև դատական գործընթացը շարունակվում է, այստեղ նրան դիմավորել են ընտանիքի անդամներն ու հարյուրավոր աջակիցներ։ Նրանք, ովքեր վերջին 6 ամիսներին բարերարի կողքին էին, սատարելով հենց իրենց ձևով։ Մեր հայրենակիցներին ես ուզում եմ վստահեցնել, որ եթե մենք իրար հետ ճիշտ ձևով աշխատենք, մենք հաստատ հասնելու ենք մեր ուզած Հայաստանին։ Ռիփսիմե Ղազարյան, Armenia Today։